Ողջույն, հարգելի ընկերներ, ես Արամն եմ թվային սերունդ նախագծի դասավանդողներից, տեսանյութը պատրաստվել է թվային սերունդ և Armenia YouTubers նախագծերի համագործակցության արդյունքում։ Թվային սերունդը նախագիծ է, որը զբաղվում է համակարգչային և թվային գործիքների դասավանդմամբ, իսկ Armenia YouTubers-ը YouTube-յան ալիք է, որը հնարավորություն է ընձեռում տեսանյութերի միջոցով ծանոթանալ թվային շատ գործիքների։ Դե ինչ, այսօր միասին կուսումնասիրենք Google Meet տեսակոնֆերանսների համար նախատեսված ծրագրին։ Google Meet-ին մուտք ունենալու համար ուղղակի բրաուզերը որոնողական համակարգում որոնում ենք Google Meet։ Եվ մենք մուտք գործեցում Google Meet-ի գլխավոր Edge։ Սկսենք ուսումնասիրությունը վերևի այս հատվածից։ Այս հատվածում ուղղակի Google-ի, Google Meet-ի լոգոն է, որը հնարավորություն է տալիս նաև անմիջապես տեղափոխվել Google Meet-ի գլխավոր Edge, այսինքն որոշակի փոփոխություններ կատարելուց հետո մենք սեղմելով նրա վրա կարող ենք տեղափոխվել մեր Google Meet-ի գլխավոր Edge։ Հիմա այս հատվածը տեսնենք, ուղղակի ժամի, օրվա, ամսաթվի հետ կապված որոշակի տեղեկություն է փոխանցում մեզ։ Այս հատվածում արդեն մեզ օգնելու համար է, այսինքն հաջող տրվող հարցերը կարող ենք տեսնել, խնդիրները լուծել, կարող ենք տեսնել, թե ինչպիսի անվտանգություն է ընդհանրապես կառուցված Google Meet-ում եւ այլն։ Այս հատվածում արդեն կարող ենք մենք մեր Google Meet-ի ստեղծողներին ուղարկել որոշակի խնդիրներ, օրինակ Google Meet-ում հայտնաբերել ենք այս ինչ խնդիրը, խնդրում ենք ուղղել եւ այլն եւ այլն։ Այս հատվածում արդեն կարգավորումներ են մեր ձայնի հետ, տեսախցիկի հետ եւ մի քանի այլ կարգավորումներ արդեն Google Meet-ի հետ կապված։ Հիմա արդեն ուսումնասիրենք ներքևի այս հատվածը։ Այս հատվածում կտեսնենք 3 գործիք, առաջինը հղում վերցնել, երկրորդը անմիջապես հանդիպմանը միանալ եւ երրորդը պլանավորել։ Հիմա շատ մանրամասն ուսումնասիրենք դրան։ Երբ մենք հղումը ցանկանում ենք վերցնել, ինչպես տեսնում ենք, ուղղակի էկրանին պատկերվում է հղում, որը տեղադրելով որոնողական համակարգում մենք անմիջապես մուտք ենք գործում հանդիպման։ Սա փակենք, ուսումնասիրենք երկրորդ գործիքը։ Շատ հաճախ անհրաժեշտ է լինում տվյալ հանդիպմանը անմիջապես միանալ, այսինքն ստեղծել անմիջապես հանդիպում, որպեսզի ավելորդ գործողություններ չկատարենք, իսկ հղումը կարող ենք արդեն վերցնել ներսի հատվածից։ Հա, ինչպես տեսնում ենք, միացանք եւ հղումը այստեղից կարող ենք վերցնել, սրան կանրադառնանք մի փոքր ուշ։ Ահա։ Եվ երրորդ գործիքը, շատ հաճախ անհրաժեշտ է լինում պլանավորել հանդիպումներ շաբաթվա կտրվածքով կամ երկու շաբաթ հետո եւ այլ։ Դրա համար սեղմելով նրա վրա բացվում է անմիջապես Google Calendar-ը, ստեղծում է միջոցառում եւ արդեն մենք որոշակի կարգավորումներ անելով ստեղծում ենք միջոցառումը եւ հրավիրում ենք մեր ընկերներին։ Այս հատվածում, ինչպես տեսնում ենք, նախատեսված է մեր գաղտնաբառերը գրելու համար, այսինքն ինչպես տեսանք, մենք հղումը տեղադրելիս այս հատվածում ունենք կոդ, սա հենց մեր կոդն է, որը տեղադրելիս կարող ենք հանդիպմանը միանալ, ինչպես նաև կարող ենք ամբողջ կոդը, այսինքն ամբողջ հղումը տեղադրել, ոչ մի տարբերություն չկա, անմիջապես հանդիպմանը միանալու ենք։ Քան որ այնտեղել ուսումնասիրելու բան չկա, հենց այստեղից էլ առաջ կգնանք։ Այս պահին մենք հանդիպմանը չենք միացել, մինչ հանդիպմանը միանալը մենք օրինակ ցանկանում ենք տեսնել, թե ինչպես է աշխատում մեր տեսախցիկը, ինչպես է աշխատում մեր միկրոֆոնը, որոշակի կարգավորումներ կատարելուց հետո նոր միանալ հանդիպմանը։ Այսինքն նախնական միաթ հասկանալ ինչ խնդիրներ ունենք, խնդիրները լուծենք եւ միանանք հանդիպմանը։ Այս հատվածում կարող ենք միկրոֆոնն ու տեսախցիկը միացված են, կարող ենք փակել նոր հանդիպմանը միանալ, այսինքն այստեղ որոշակի գործողություններ կատարելուց հետո միանալով հանդիպմանը դրանք պահպանվում են։ Ներքևի հատվածում մենք կարող ենք ստուգել մեր ձայնի եւ տեսախցիկի հետ կապված խնդիրները, հասկանալ դրանք նորմալ աշխատում են, թե չեն աշխատում եւ դրանք կարգավորել։ Այս հատվածում, ինչպես տեսնում ենք, նորից ձայնի ու տեսախցիկի հետ կապված կարող են կարգավորումներ կատարել, բայց քան որ այս պահին ներքևի հատվածում ես դրանք փակել եմ, կարգավորումներ կատարել չեմ կարող։ Այս հատվածում արդեն էֆեկտների բաժինն է, այսինքն շատ ժամանակ ցանկանում ենք, որ մեր տեսախցիկը բաց լինի, բայց ետնամասը չերևա, դրա համար ուղղակի կարող ենք օգտվել տվյալ էֆեկտներից, որ մեր հետևի ֆոնի փոխարեն տեղադրվեն սրանք։ Այս հատվածը եւս էֆեկտների համար է, այսինքն մենք կարող ենք եւ այստեղից մուտք ունենալ դեպի էֆեկտների բաժին եւ այստեղից։ Ահա,
3 գետիկի վրա սեղմելուց կբացվեն մի քանի կարգավորներ էլի էֆեկտների հետ կապված, սուբտիտրերի հետ կապված։ Սուբտիտրերը նախատեսված են նրա համար, որպեսզի մենք օրինակ հանդիպման ժամանակ միացնենք, որպեսզի ինչ որ արտերկրյա գործարարի կամ ինչ որ մեկի հետ հանդիպման չունենք լեզու, որով կարող ենք մենք հաղորդակցվել, կարող ենք օգտագործել սուբտիտրեր, այսինքն տվյալ անձնավորությունը կարող է չիմանալ անգլերեն, բայց կարող է օրինակ սուբտիտրը իր լեզվից թարգմանել դեպի անգլերեն, եւ մենք էլ անգլերենով հասկանանք արդեն թե ինչ ենք խոսում։ Այսինքն մեր գործը հեշտացնում է։ Այս հատվածում կարող ենք մեր ստեղծողներին, ծրագրի ստեղծողներին որոշակի խնդիրներ ասել, ինչպես այնտեղ ներկայացրեցի։ Այստեղ օրինակ հանդիպմանը միացել են մարդիկ, ովքեր որ որոշակի կանոններ խախտել են, դրանց մասին կարող ենք զգուշացնել մեր ծրագրի ստեղծողներին, ներկայացնել խնդիրը եւ այլն եւ այլն։ Այս հատվածում արդեն կարող ենք մեր ինտերնետի հետ կապված որոշակի կարգավորումներ տեսնել, այսինքն այս պահին երևում է թե ինչ արագությամբ է աշխատում իմ ինտերնետը, արդյոք այն ստաբիլ է թե ոչ, ինչ խնդիրներ կան, բավարարում է, չի բավարարում եւ այլն։ Ներքևի հատվածում էլ արդեն կարգավորումները եւս մեկ անգամ տեսնում ենք նույն պատուհանը, կարգավորումներ են միկրոֆոնի ընդհանուր եւ տեսախցիկի հետ կապված։ Այս հատվածում արդեն կարող ենք միանալ առանց էկրանի կիսելու, իսկ այս հատվածում էկրանի կիսելով միանալ։ Ահա ինչպես տեսնում եք, մեզ առաջարկվում է, որ էկրանի կիսենք, մենք հիմա նաեւ ցուցադրենք դա։ Հիմա վերադառնանք այստեղ, ինչպես տեսնում եք, հանդիպումից դուրս եկա, 1 րոպե ժամանակ եմ ես դրամադրում, որպեսզի կարողանանք հանդիպմանը յետ վերադառնալ, սակայն հղումը եւս մեկ անգամ աշխատելու է, որ կարող ցանկանանք միացնել։ Հիմա կարող ենք հանդիպմանը միանալ, սափակենք եւ ահա միանանք հանդիպմանը։ Հիմա ուսումնասիրենք մեր հիմնական Google Meet-ի պատուհանը հանդիպման ժամանակ։ Ներքևի հատվածում տեսնում ենք ժամը, մեր սովորական ժամը, որը ներկայիս պահին կա, ինչի համար է նախատեսված։ Շատ ժամանակ հանդիպմանը միանալիս մենք անջատում ենք ձայները, միացնում ենք ամբողջական էկրան եւ չենք ցանկանում, որ մեզ խանգարեն, որպեսզի ամեն անգամ ոնց որ էկրանը չփոքրացնենք, ժամ տեսնենք եւ այլն եւ այլն, հարմարվածության համար այստեղ ժամ է տեղադրված։ Իսկ ներքևի այս տառերը համապատասխանում են մեր Meet-ի հանդիպման հղման, եթե վերևի հատվածում տեսնենք, ահա համապատասխանում են։ Այս հատվածը նախատեսված է միկրոֆոնի եւ տեսախցիկի համար, իսկ այսա արդեն էկրանը կիսելու հարմարավետ տարբերակներն է առաջարկում։ Հիմա երեքն էլ հերթով կուսումնասիրենք։ Սա հնարավորություն է տալիս մեր ամբողջ էկրանը կիսել, այսինքն մենք էկրանը կիսում ենք, ցանկացած տեղ տեղափոխվելիս Google Meet-ը ցուցադրում է մեր էկրանը։ Ահա ինչպես տեսնում ենք, մեր ամբողջական էկրանն է ցուցադրում։ Վերադառնանք, էկրանը փակենք եւ ուսումնասիրենք երկրորդ գործիքը, արդեն պատուհանի հետ կապված։ Բրաուզերների ուսումնասիրության ժամանակ մենք հասկացանք, թե ինչ է պատուհանը իրենց ենթադրում։ Ահա ինչպես տեսնում ենք, մենք արդեն ունենք Google-ի երկու պատուհան, առաջինը Meet-ի պատուհանը, երկրորդն էլ Data Edge-ը։ Հիմա պատկերացնենք, որ ես չեմ ցանկանում, որ երկրորդ պատուհանը կամ 10 հատ պատուհանը բացված, չեմ ցանկանում, որ այդ պատուհանները Երևան։ Ցանկանում եմ, որ մեկ պատուհան Երևան։ Դրա համար կընտրեմ պատուհանի տարբերակը, այստեղ բոլոր պատուհանները բացվելու են, կընտրենք համապատասխանը, եւ եթե մենք նույնիսկ տեղափոխենք այս պատուհանը, ահա տեսնում ենք, մեկը ցուցադրվելու է Google Meet-ի այս պատուհանը, այսինքն այս պատուհանում ցանկացած կատարվող գործողություն ցուցադրվելու է։ Ահա։ Հիմա սա կարող ենք փակել եւ անցնենք երրորդ տարբերակին։ Երրորդ տարբերակը արդեն edge-երի հետ կապված, այսինքն պատկերացնենք մեկ պատուհանի վրա մենք բացել ենք շատ տվյալներ պարունակող sheet տվյալներ, չենք ցանկանում, որ Meet-ի ժամանակ, օրինակ Meet-ը ձայնագրվում է, կամ մենք չենք ցանկանում, որ մեր գործընկերները տվյալ Meet-ի ժամանակ երևացող տվյալները տեսնեն, դրա համար ուղղակի կընտրենք պատուհան, որը որ ցանկանում ենք Երևա, օրինակ ես ցանկանում եմ, որ Երևա տվյալ պատուհանը։ Հիմա ինչպես տեսնում ենք կապույտ այս զնակից, որը մեզ հուշում է, որ հենց այս պատուհանն է կիսված, մենք կարող ենք այս պատուհանը փոփոխություններ անել, Meet-ում ցուցադրվում է հենց այս պատուհանը։ Ինչպես տեսնում ենք, տեղափոխվեցի Meet, բայց Meet-ի պատուհանը չի ցուցադրվում, որովհետև նախորդը կընտրել է, որ հենց այս պատուհանն էլ ցուցադրվի։
3 գետիկի վրա սեղմելուց բացվում են շատ գործիքներ, որոնք եմ նախքան այստեղ միանալը մենք ուսումնասիրեցինք, հիմա կուսումնասիրենք միայն նրանք, որոնք որ այնտեղ չասացի չկար։ Դասկայի հատվածը նախատեսված է դասընթացների ժամանակ դասապրոցեսը հետաքրքրացնելու համար։ Այսինքն մենք երբ որ օֆլայն դասեր ենք անում, օգտագործում ենք Տետր գրիչ, գրատախտակ, որով մեզ բացատրում է, սակայն օնլայնի դեպքում այն դրամաբանորեն լինելու է օնլայն։ Այսինքն դասկայի վրա սեղմելուց մենք կարող ենք ստեղծել նոր գրատախտակ, ահա սեղմելով այս նշանին, ստեղծում են նոր առանձին պատուհան, որտեղ եւ այն նման է գրատախտակի, կարող ենք որևէ բան գրել, ջնջել, ցուցադրել եւ ամենա լավը այն է, որ պատուհաններ, այսինքն գրատախտակները պահպանվելու են։ Այն ինչպես տեսնում եք, տվյալ գրատախտակը այստեղ պահպանվեց։ Նախապես ասեմ նաև, որ տվյալ գրատախտակները հանդիպում փակելուց հետո չեն ջնջվելու, որտեղ դրանք որպես ֆայլ պահպանվում են մեր Google Drive-ում։ Իսկ այս հատվածից արդեն կարող ենք ընտրել ստեղծված գրատախտակները։ Օրինակ այս պահին գոյություն ունի 2 ստեղծված գրատախտակ, սա հենց նոր ստեղծեցինք, սա էլ ստեղծել եմ ավելի շուտ։ Ահա, այս հատվածում էլ արդեն ժամանակ անցկացնելու համար է, երբ ինչ-որ մարդկանց ենք սպասում, ներքևի հատվածում էլ արդեն հավելումներն են, որոնք որ աշխատում են Google Meet-ի հետ։ Հիմա անդրադառնանք այս հատվածին, շատեր ուղղակի կասեն, որ ուղղակի անջատելու համար է եւ այլն, բայց այստեղ կա եւս մեկ նրբություն։ Եթե որ հանդիպմանը միացած ենք մի քանի հոգով, ես հանդիպումը ստեղծողն եմ, ցանկանում հանդիպումը լքել, բայց չեմ ցանկանում, որ հանդիպումը անջատվի։ Եթե որ հանդիպումը անջատենք, մեզ առաջարկում է հանդիպումից դուրս գալ, թե հանդիպումը ընդհանուր ավարտել։ Այստեղ խնդրում ուշադիր լինել, որպեսզի անհարմար դրության մեջ չընկնեն։ Այս հատվածը արդեն ընդհանուր մեր Meet-ի հետ կապված ինֆորմացիայի բաժինն է, ինչպես տեսնում ենք, հղումն է, մեր գրատախտակն է ստեղծված եւ մնացած այդ տվյալները ընթացքում, եթե օգտագործենք, կլինեն։ Այս հատվածը արդեն մասնակիցների համար է։ Այս հատվածում կտեսնենք, որ կարող ենք ավելացնել մասնակիցների մեյլերով, կարող ենք որոնել մասնակիցները, որովհետև ինչպես գիտենք, հանդիպմանը կարող են միանալ շատ-շատ մարդիկ եւ այդ հանդիպման ժամանակ ցանկանում են գտնել մեկ մարդու եւ ցուցակից ուղակի կարելի ասել շատ երկար ժամանակ կտևի, ինչեւ գտնենք, դրա համար ուղակի որոնողական համակարգը փորձենք փնտրել։ Այս հատվածը արդեն ինչպես տեսնում ենք, ես օրգանիզատորն եմ տվյալ հանդիպման, կարող եմ փին անել տվյալ մարդկանց նկարը եւ իհարկե դա կարող են անել նաեւ մյուս մասնակիցները, բայց ոչ թե ընդհանուրի համար, այլ իրենց համար։ Այսինքն, ինչպես գիտենք, հանդիպումների ժամանակ ովքեր որ խոսում են, իրենց նկարը եւ պատկերվում է Meet-ի գլխավոր էկրանին։ Բայց օրինակ տվյալ պահին խոսում է մեկ այլ մարդ, բայց մենք ցանկանում ենք տեսնել մեկ այլ մարդու պատկեր, դրա համար կարող ենք ուղղակի տվյալ մարդու դիմաց փին անել, ահա այսպես բացել, որպեսզի այն փին արված մնա։ Ահա, մասը փակենք եւ անդրադառնանք չաթերի հատվածին։ Այս հատվածում ինչպես տեսնում ենք, գրատախտակի հղումը ավտոմատ կերպով տեղադրվել է մեր խոսալու չատ, որտեղ որ կարող են մասնակիցները օգտվել։ Վերևի հատվածում կկարդանք, որ մասնակիցները կարողանան նամակ ուղարկել, բայց ինչպես տեսնում ենք, մեր կարգավորումը ակտիվ չէ, դա նրանց է, որ հանդիպման ժամանակ օրգանիզատորի ռեժիմը այս պահին անջատված է, որը գտնվում է այստեղ, հիմա կանրադառնանք դրան նույնպես։ Այս հատվածը նորից գրատախտակի հատվածն է, որը նոր ուսումնասիրեցինք, հիմա այս հատվածին անդրադառնանք։ Ինչպես գիտենք, օրգանիզատորը դա ընդհանուր մեր հանդիպումը համակարգող անձնավորությունն է, որը եւ լինում է այն մարդը, ով որ ստեղծում է տվյալ հանդիպումը։ Իհարկե, կարող են նաեւ օրգանիզատորի հնարավորությունը փոխանցել մեկ այլ մարդու։ Այս պահին, ովքեր այս կարգավորումը եթե անջատված է, բոլոր մասնակիցները համարվում են օրգանիզատոր, այսինքն կարող են որոշակի փոփոխություններ կատարել։ Իսկ եթե որ այս կարգավորումը միացնենք, ահա ներքևի կարգավորումները եւս միացան։ Մենք կարող ենք թույլ տալ, որ մասնակիցները էկրանը կիսեն, կարող ենք թույլ տալ, որ նրանք նամակ ուղարկեն, կարող ենք թույլ տալ, որ մասնակիցները միկրոֆոնները միացնեն կամ տեսախցիկները միացնեն։ Եվ վերադառնանք մեր չաթի բաժնին, ինչպես տեսնում ենք, տվյալ կարգավորումը արդեն ակտիվ է, մենք կարող ենք անջատել, որ մասնակիցները նամակ չուղարկեն։ Ահա, եւ մի քանի բան էլ այստեղից ցույց տամ, մենք կարող ենք տվյալ մասնակիցների քանակը կարգավորել, այսինքն
մենք ցանկանում ենք, որ այդ էկրանին պատկերվի 10 մասնակցի նկար կամ 9 մասնակցի նկար, մենք կարող ենք ահա սրա միջոցով կարգավորել, որ այն էկրանը բաժանի այնքան քանակի, որքան որ մենք ենք ուզում։ Առավելագույն քանակը 49 է, եւ կարող ենք այստեղ ընտրել այս տարբերակներից որևէ մեկը, որը ավտոմատ կերպով փոփոխվի, այսինքն ովքեր որ խոսալու են, իրենց նկարը գլխավոր էկրանին պատկերվի։ Այս հատվածում մոզաիկայի տարբերակն, այսինքն ամբողջովին քանակը բաժանելու է եւ վանդակներով ցուցադրի։ Այս հատվածում էլ ցուցադրելու է միայն այն մարդու նկարը, ով որ խոսալու է, իսկ այս հատվածում արդեն այն մարդու նկարը, ով որ խոսալու է, եւ այս կողքի հատվածից էլ արդեն կպատկերվեն մյուս մասնակիցների նկարները։ Ահա եւ այսքանով մենք ուսումնասիրեցինք Google Meet-ը, շնորհակալություն դիտման համար։ Հարցերի դեպքում կարող ենք գրել մեկնաբանությունների բաժնում, մենք անպայման կպատասխանենք։ Ձեզ հետ Արամն էր, մինչ հանդիպում։